Բարև ձեզ սիրելի հայրենակիցնե։ Եթերում Արմենցյան Հայաստանալուրերին հերթական թողարկումն է՝ Սորվա ծրագիրնա։ Տավուշա միջանցքի հանձնին Վելզանգեզորա միջանցքի մասին խոսիմ վեճ։ Սամվել Շահրամանյանը՝ Լյուֆի գյաղوئին։ Արցախա բռնի տեղահանվածների դրամական աջակցությունը շարունակվելու է մինչև տարվա վերջը։ Արտաշենցինեն ստորագրահավաքան ցկսալ՝ «Vsket zerkere» ապրիլի 7-ին Թումանյանս Արթումը։ Գերիների ու անհետ կորածների ընտանիքներ 300.000 դրամ աջակցությունը հայalam ստնական Մարտի 27-ին իլաշ ժողովրդին վախթը ՌԴ-ի գնախոսնակ Մարիա Զախարովը նա սալավե Ռուսաստանը գործածում չի Զանգեզուրա միջանցք termin, այլ խոսումა երթող մասին վերա Հայաստան-Ասյունիկ մարզի տարածքա Բաքու-Ղափման Նախիջևանի արևմտյան շրջանի նհետ։ Արևելյան Հայաստանը Պաշտոնյանեն ասումն վեր Զանգեզուրա միջանցքը 3 տարիա պացվում չի, որովհետև արևելյան Հայաստանը ռեկավարությունը իբր համաձայն չի արտատարածքային պայմաններին։ Ալեն Սիմոնյանը 3-ի դաժե ակնարկала վեր Տավ Թուրքալով ընկ վերդավուշ ամիջածքը ստեղծվե հանց ու մեստիպին վեճ վերձանգեզուրա միջանցքը 5 հայինգ։ Փաստորեն ակնարկումա Ալեն ալ Սիմոնյանը։ Ըստ դերինա հիշելը վեր անցյալեռնուվա գառնանը վեր Մոսկվանա Բաքու Բերձորա միջանցքումա ապորին անցագետեն լտիրած կը պելավ Արցախա միա քաղեն ու հաղորդակցության ուղինեն, նույն անձին կասելիսնալ վեր յրանք պահանջելու ճն վեր Բերձորա միջանցքի արտատարածքային ղարկավիճակը վերականգնվե, որเปզի Ալիևը նույն ղարկավիճ բացնին։ Մհենգ Հայաստանը Վրաստանը անջատելի հետի՝ Բիդալորի դուսեգո ծավոշը միջանցքնա պետք։ Իսկ Զանգեզուրի միջանցքի նպատակը հայ-իրանական սահմանը վերացնելն է, բայց դա իննան ամենավերջումը։ Իսկ Մհենգ Արևելյան Հայաստանը քաղաքական շահերի հետի՝ Զոհաբերումը Հայաստանը հյուսիսային հատվածը հունց ժամանակի Զոհաբերալը Արևմտյան Հայաստանը Արցախը։ Ֆրանսիա գանյոֆի գեղوئին հետ զրուցումը օկուպացված Արցախա ղեկավար Սամվել Շահրամանյանը անդրադառնալով խոսակցությունների թակապ կա Արցախա 5-րդ նախագահի ընտրությունների նա դրան հաջորդած հarczակման միջև հերքալատա հիշեցնելaver ադրբեջանցիք նախկինում արդեն զորք ներակուտակելի շփման գծումը ակնհայտ ա վեր մեծ թույլացնելի հետի 9 ամեսtevած բլոկադից հետո իրանք պատրաստվելինալ հarczակվին ասала ինքը հարցին թագույցն ը արդյոք վտարանդի պետությունը կառավարություն Շահրամանյանը պատասխանала հա այն չենքումի շեղ Երևան գտնվող Արցախանախագահի գրասենյակնա դատական օրենsdիր կարուսնեին գրասենյակն են։ Հօրթանականեն Կարին Հովակվի, այդ քվիարկելի հետի հոկտեմբերի ծորագրալում ԵՄ-ի եմ եմ վրամանագիր վերահսամանվում ավեր կառավարության ցախնախարնեն մնում են իրենց պաշտոններում կամավոր հիմունքներով։ Պատասխանելավ հնարավոր վերադարձի մասին հարցին Շահրամանյանը Ասալաներկա իրավիճակում անիրատեսականը մտածելը ադրբեջանցիների կողմից օկուպացիայով մեր տարածքի եդեռնալի մասին։ Պետք է հաշվի առին բաքվին Արցախի այն հյացիկ հալամ աշկոլումնսը վրծնում էր հայերը ճշնամի են տարիներն պահանջվելու հանցադրբեջանական ժողովրդի մտածալակեր բփող վեհնարա որտանա հարևանների միջով խաղագոյացությունը եստեղ մտածում համ հայաստանը հայերի մասին համել արցախը հայերի մասին հունցն է երևանը իշխանությունեն յունից երկիրը անվտանգ համարում վերյունց տարածքավորի հատվածներ արդեն օկուպացված են ադրբեջանցինի կողմից իսկ բաքվի առաշնորտեն հարաբարակային ուին հայտարումը մնացած տարածքների նկատմամբ իրավունքների մասին իզրափակала ինքը ես հասկանում եի անել, բայց ահա հինագիտ性的 բրկերը միակ միջոցննելալ։ Ասալաշ Շահրամանյանը օժերի անհավասարության պատճառը մկրեց հաջող դիմադրինք։ Տրայ հետել շուտ ադրբեջանցին ներդ կապանկ հաստատը հանց ու քաղաքացիական բնակցությունը հնարավորինս հերոյինի մարտական գործողություններա։ 12 ժամ տևած բանակցություններանը եթե մուկ մարտական գործողությունն vcn հրալ, արդեն հաջորդ օրը արցախա քաղաքացին օզելն դարհամին Հայաստան վխելավ վերձավթիչն զանգվածային սպանությունեիննան։ Այս պիսով մուկ 25 բանակցությունների երկրորդ փուլը, որเปզին ն

Արցախա բռնի տեղահանվስների դրամական աջակցությունը շարունակվելու ամիջև տարվա վերջը որոշումը ընդունվել է Արևելյան Հայաստանակառավարության նիստում։ Վճարումն են իրականացվի նույն դրամաբանությամբ աջակցելով ընտանիքի ամеմի անդամի։ Նախագծահ պահպանումն 40+10000 դրամ աջակցության ծրագրի հիմնական պայմանն է։ Անդլայնումն կնաև շահառուների շրջանակա։ Մասնավորապես որպես շահառուն դիտարկում արդեն 2020 թվականից հետո տեղահանված անտանիքների անդամներին նաև շահառու ընտան բռնի տեղահանված ընտանիքներում թազած 80% խոհեր հոհեքը որոնց դրամական աջակցություն նշանակելի դիմումը ներկայացրած ցնող կամ խնամակալ կամ հոգաբարձուն հանդիսանում միջոցառման շահառու ասալա աշխատանքի սոցիալական հարցերի նախարար նարեկ մկրճյանը նախարարը նախարա, հայտնала վեր նախատեսման ծրագիրը իրականացնին միջև ընդհանրիկ տարվա վերջը որից հետո ուսումնասիրությունն իրականացնելու ու դիտարկելու ծրագիրը շարունակելու նպատակահարմարությունն է Վերջին օրերին տաղեկությունների տարածում վեր Արցվաշենի համայնքի ղեկավարը Արցվաշենցինի նանա ծորագրությունն է ու ինչ որ հաստատ թղթեր է հավաքում։ Մեր աղբյուրների փոխանցմամբ խոսքը փոհատությունների մասին է, որի դիմաց իբր համազգայինություն պետք է դրվի հրաժարվել Արցվաշենից վեր 1992 թվականին օկուպացված բակվի կողմից։ Արցվաշեն համայնքի ղեկավար Մամիկոն Խեչոյանը հաստատելա նամակի մասին մեր տաղեկությունը վեր դիմալն կառավարություն, ինքնը նշала վեր փոխատցման հարցի ու նաև Արցվաշենաշուրջ պտտվող խոսակցությունների հենց մնացի ընթունին։ Երեկվա դրությամբ կառավարությունը հալան պատասխան չկա, ինչ վերաբերում է Արցախին ներաժարվելի խոսակցություներին, ապա Խաչոյանը կտրականապես հերքանում, անհնարավորությունն է։ Արցախենի ժողովուրդը տեսնալով վեր խոսումը Արցախի բռնի տեղահանvastների փոխհատուցման հնարավորության մասին, ստորագրությունը է հավակում, այս մասին վերմունքել ենք, որպես բռնի տեղահանvastներ merchենին հետի փոխհատուցում ուզում։ Բայց Արցախենա հարաժվելի մասին խոսք չկա ու կարելել չի ինի։ Ասալամամի Կոխչոյանը։ Արաչիկային West Armenia TV հարցազրույց արձվաշեն համայնքի ղեկավար մամիկոն խչոյանին հետ ով հանդիսանում է արեմության հայաստան ազավակ ինքը արմատներավ բիթլիսայա ապրիլի 7-ին թմանյան սարդկաֆեին բացօթյա տարածքումը ըսկի ցերկեր փառատոննա իննեն փառատոնին վախտը ցուսահանդես վաճարկա իննեն փառատոնը օգեկծվելու ամիջոցառումներա վարպետաստեսերավ անակնկալ նվերներավ հյուրասիրությամբ փառատոնի հիմնական նպատակը արցախցի շնորհաշատ կնանոցը քեմագյանելնա հանցը յուրան ստեղծագործությունեն ծախին ամ, ու ոգևորված հայզապիներ Կառավարությունը որոշում է ընդունել 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Ադրբեջաննա Հանրապետության կողմից Արցախա Հանրապետության ուղությամբ սկսված պատերազմական գործողությունների հետևանքով Ղազախացիական անհայտ ընտանիքների սոցիալական աջակցության տրամադրման շարունակականության ապահովելի վերաբերյալ։ Ըստ կարգի այդ ընտանիքներին հատկացված դրամական օգնությունը ամսական 30.000 դրամ استնալի հետի դիմումը պետք է ներկայացվեր էլեկտրոնային եղանակով մինչև 2024 թվականի փետրվարի 10-ը։ Բայց միջևսոր Ղազախացիական անձնաճարճակում կան անհայտ հարվածներ հյուր ընտանիքներ շարունակական աջակցության կարիքոնին սրանով ըստ նախնական կախտածման ու արկատեղեկատվության միջոց հարмаш շարժանակում սոցիալական աջակցությունը պիտի դրամադրվե 11 շահառուի մարտ ու ապրիլ ամիսների հետի ցիդելի հայրենակիցն էսորվա հետ էսքաննք նախատես աշնորակացությունը շադրության հետի պնդկացիկ